Ուկրաինայի Գերագույն Ռադայի նիստի ժամանակ ծեսկողտուքի է տեղի ունեցել իշխող կուսակցության և ընդդիմադիր պատգամավորների միջև։ Ընդհանրման պատճառով հիվանդանոցը տեղափոխվել Յուլիա Տիմոշենկոյի կուսակցության պատգամավոր Նիկոլայ Պետրուկը։ Վնասվածքներից խույս չի տվել նաև իշխող կուսակցության պատգամավոր Վադիմ Կոլեսնիկովը, ում առաջադրած պետական լեզվի քաղաքականության հիմունքների մասին օրինագծի քննարկման ժամանակ էլ սկսվել է ծեսկողտուքը։ Խմբակցությունների ու պատգամավորական խմբերի առաջնորդների հաշտեցման խորհրդին հաջորդած ճեպազրույցի ժամանակ Ուկրաինայի Գերագույն Ռադայի նախագահ Վլադիմիր Լիտվինը պատգամավորներին առաջարկել է ընդունել քաղաքական որոշում ու ճանաչել երկրում պարլամենտարիզմի վերջնական փլուզման փաստը և անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Գերագույն Ռադան ու պարլամենտարիզմն Ուկրաինայում վերջնականապես փլուզված են։ Ես առաջարկում եմ այդ փաստի ճանաչման քաղաքական որոշում ընդունել ու նոր ընտրություններ անցկացնել, ասել Լիտվինը։ Իդեպ խոսնակի առաջարկը ողջունել են ազատազրկման դատապարտված նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոյի գլխավորած ուսակցության պատգամավորները։